Իրանը որոշում է կայացրել հարձակում գործել Իսրայելի վրա, հայտարարել է Իսրայելի արտգործնախարար Իսրայել Կացը։ Այդ մասին հայտնում է The Jerusalem Post պարբերականը։ Իրանի ուղերձը Իսրայելին է փոխանցվել Հունգարիայի արտաքին գործերի նախարար Պետեր Սիարտոյի միջոցով։ Վերջինս զանգել է անմիջապես նախարար Կացին, բացատրելու համար, որ այդ տեղեկությունը ստացել է Իրանի արտաքին գործերի նախարարի պաշտոնակատար Ալի Բաղերիքանիից։ Իրանը տեղեկացրել է մեզ, որ մտադիր է հարձակում գործել Իսրայելի վրա։ Աշխարհը պետք է պատժի Իրանին ցանկացած ագրեսիվ գործողության համար, ասել է Կացը։ Պարբերականը հայտնել է, որ միացյալ նահանգների նախագահ Ջո Բայդենը նախատեսել է հրավիրել ազգային անվտանգության խորհրդի արտահերթ նիստ քննարկելու տարածաշրջանում ստեղծված իրավիճակը։ Իրանի արտգործնախարարի պաշտոնակատար Ալի Բաղերիքանին հեռախոսազրույց է ունեցել Հունգարիայի արտաքին գործերի նախարար Պետեր Սիարտոյի հետ, այդ մասին հայտնել է իրնա գործակալությունը։ Ըստ իրանական կողմի հաղորդագրության, խոսելով տարածաշրջանում կայունության և անվտանգության պահպանման կարևորության մասին, Բաղերիքանին դատապարտել է Իսրայելի կողմից միջազգային իրավունքի խախտումները, ընդգծել Իրանի օրինական իրավունքը պաշտպանելու իր անվտանգությունը, ազգային ինքնիշխանությունը և տարածքային ամբողջականությունը։ Նախարարի պաշտոնակատարը ներկայացրել է Համասի քաղբյուրոյի ղեկավար Իսմայել Հանիեի սպանության մանրամասն։ Բաղերիքանին նաև ուշադրությունը հրավիրել Գազայում շարունակվող գործողություններին, որոնք անվանել է ցեղասպանական պատերազմ և հանցագործություն։ Սիարտոն պատրաստակամություն է հայտնել շարունակելու երկխոսությունը Իրանի և Հունգարիայի միջև, հայտարարել, որ Բուդապեշտն ուշադիր հետևում է տարածաշրջանի, այդ թվում Լիբանանում տեղի ունեցող զարգացումներին։ Հունգարացի դիվանագետի խոսքով միջազգային հանրությունը պետք է միջոցներ ձեռնարկի էսկալացիան կանխելու համար։ Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլերը ճեպազրույցի ժամանակ անդրադարձել է Իսրայելի վրա Իրանի հնարավոր հարձակմանը։ «Ես չեմ կարող ասել, ինչ տեղի կունենա կամ ինչ տեղի չի ունենա։ Այդ որոշումը պետք է կայացնի Իրանը։ Մեր դիվանագիտական խողովակներով անընդհատ ազդակներ են քղում, կոչանելով փոխանցել Իրանի կառավարությանը, որ էսկալացիան իրենց շահերից չի բխում և որ մենք կպաշտպանենք Իսրայելը հարձակումներից։ Դա չի բխում նաև տարածաշրջանում որևէ մեկի շահերից։ Ուստի չեմ ուզում ասել, որ դա անխուսափելի է։ Իհարկե ռիսկ կա և այդ պատճառով մենք շարունակում ենք ակցիոնները», ասել է Միլերը։ Նա հավելել է, թե Միացյալ Նահանգները չէր ցանկանա, որ Իրանը պատասխան գործողություններ ձեռնարկի։ Ամերիկայի պետքարտուղարության ներկայացուցիչի խոսքով Միացյալ Նահանգները պատրաստ է պաշտպանել Իսրայելը ոչ միայն Իրանից, այլև Իրանի հետ կապ ունեցող խմբավորումներից։ Մեծ յոթնյակի երկրների արտաքին գործերի նախարարները հանդես են եկել Մերձավոր Արևելքում իրավիճակի վերաբերյալ հայտարարությամբ։ Փաստաթղթում ասված է. «Մենք մեծ յոթնյակի երկրների՝ Կանադա, Ֆրանսիա, Գերմանիա, Իտալիա, Ճապոնիա, Միացյալ Թագավորություն և Միացյալ Նահանգներ, արտաքին գործերի նախարարներս, ինչպես նաև Եվրամիության բարձր ներկայացուցիչը, խոր մտահոգություն ենք հայտնում Մերձավոր Արևելքում լարվածության աճի կապակցությամբ, ինչը սպառնում է տարածաշրջանում էլ ավելի ընդգրկուն հակամարտության հրահրմանը։ Մենք կրկին կոչ ենք անում բոլոր ներգրավված կողմերին ձեռնպահ մնալ պատասխան բռնություն ների ներկայիս կորցանարար շրջանը շարունակելուց, նվազեցնել լարվածությունը և կառուցողական կերպով մասնակցել լարվածության նվազեցմանը։ Որևէ երկիր կամ ժողովուրդ չի շահի Մերձավոր Արևելքում իրավիճակի հետագա սրացումից։ Ավելի վաղ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքեն արտահերթ խորհրդակցություն էր անցկացրել յոթնյակի իր գործընկերների հետ և քննարկել Մերձավոր Արևելքում ստեղծված իրավիճակը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն օգոստոսի 6-ին ընդունել է Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Սերգեյ Շոյգուին, այդ մասին հայտնել են Ադրբեջանի նախագահի մամուլի ծառայությունից։ Այլ մանրամասներ առայժմ չեն ներկայացվել։ Երեկ Շոյգուն իր իրանցի գործընկեր Ալի Ակբար Ահմադյանի հերավերով մեկնել էր Թեհրան հանդիպել նաև նախագահ Մասուդ Փեզեշկյանի հետ։ Բանակցությունների օրակարգում են եղել գործակցության ամրապնդման և տարածաշրջանային, միջազգային, երկկողմ, անվտանգային և քաղաքական հարաբերությունների հետ կապված հարցեր։ Իրանի նախագահը նշել է, որ Մոսկվայի հետ հարաբերությունների զարգացումը Թեհրանը դիտարկում է որպես արտաքին քաղաքականության գերակա ուղություններից մեկը։ Դավիթ Մուրադյան, լուրեր։